Bari Luisi e bari arrosieli hrustati tonere arachin trakiris kasvaze, lav energia e vdragan dramatrucian, vohci nu meng zesu sau meng miat selek mes bari Luisi e ligor. Bari Luisi bari arrosieli. Bete a pisit tescu neg ponores vor. Polori mes pasme, mă meng sens micer partnațat. Aha. Sens micer partelov, tomigeri multfilmi micit, lucu hatic ne rachkiri. Da, e pese, oake meng tu șeng talis, Karen. Aha. Ce-i gitei? Care ne poșmane ține? Ce-i ira ca nu mai te energia, n-ai tramadrițiune vorca? Da, scusume, ne-am nici vorbit, menken ce, ai te energia vartna num, u ștap menken ca șhatanki, vor te vsi numen ca șhatanka, mer, e film ca scop bolone, e tait pesanen, a meni ce șat leaf călini. Mega călini, ierku. E hasnel of arten TV, hasnel of TV tarat, hasnel of TV sora cam parking, arten ai teriți că sunt mega ai luriș level energiei, dramadurțean, e vor barța numesc verev, Artena jamonak testum esko gortsen kenderin, jamonak testum e urish level. Iskima lare e urish level. Da arte men shfum eng zer het, ait energian vor men kuzmenk pokhantsenk zes, uzmenk vor zer ora lav lini, lav sksvi, lav sharunakvi yev amnakarevor jpitov yev drakan, yev matcheli hameg utestov. Ayo, bari Luis. Bari Luis sirelineres, bari aravot mer tankagin herostaditogin, Karen e shat geghetsik nerkayasner irents tnits minch tagavar hasnelu tsanapar amvogtsyamb nerka Te vorcan asticiana bar nera dramadrutyunə bartsanumə yev na ճիշտ e, vorovhetev bolorəs el hends aidpes enk sharjvum depi ashxatanki vayr yev arten mianalov dzes menk stanum enk mi lrv urish energia, vorë yev uzum enk te menk litskavorvenk dranets yev te pokhantsenk dzes sirelineres miantsek mez, vorovhetev ais yerku jamə iskapes kporcenk miasin zhamanak antskatsnel unenal bartser dramadrutyun, iharke patrastel hameg utest yev sa qlini meknarkə orva sharunakutsyan, vorpisi ambogh ore hents espisi bartser dramadrutyamb el antskatsnek. Ayo, nakh uzum em teregatsnel vor petk e anpayman hetvek mer Facebook-yan yev Instagram-yan ejerin, vorovhetev ենտեղ տեղադրում ենք բոլոր բաղադրատոմսերը, որն առաջարկում է Adrin-ն, իսկ Facebook-յան հարթակում արդեն տեղադրում ենք բոլոր հաղորդումները, կարող եք գտնել այն հաղորդումները, որոնք բաց եք թողել եւ չեք հասցրել դիտել։ Բայց եթե արտնացել եք համոզվածամ սուրճ եք պատրաստել կամ նախաճաշ, այսպես ձեր սիրելի մարդկանց հետ սուրճ եք ըմպում կամ նախաճաշում եք, բայց այդ ամենը պիտի համեմենք լավ երաժշտությամբ, այս պահին լավ երաժշտություն ենք վայելում, վերադառնանք եւ շարունակենք։ Ես կարծում եմ, որ քանի որ նկարված էր Ամերիկայում, Ամերիկայի մեծ հնարներում, գուցե օգտվել էր Ashley Holmes-ից Adele։ Ինչ կարծիք ես։ Դու կարծում ես, որ հնարավոր է։ Հնարավոր է, մեզ մոտ էլ է դա հնարավոր, որովհետև մեր կահույքը պետք չէ գնալ հասնել Ամերիկա, դրա համար կարելի է ուղղակի գնալ Ashley Holmes Store եւ գնել գեղեցիկ եւ տարբերվող ինքնատիպ կահույքի տեսականի աքսեսուարներ, անկողնային պարագաներ, այն ամենը, ինչ որ ձեզ հարկավոր է տան համար։ Ինչպես նաեւ Ashley Holmes Store-ը առաջարկում է նվեր քարտեր, որոնք նախատեսված են միայն Ashley Holmes Store Armenia ամերիկյան կահույքի խանութներից գնումներ կատարելու համար, քարտը չի կարող փոխարինվել կանխի գումարով, քարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ, քարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած։ Այնպես որ այո, ինչու ոչ, կնոջը ծնարարացի երբ է, կապչունի ծնունդ է, նոր տարի է, մարտի 8 է, միամսյակ է, պարզապես սորական օր, ուզում եք անակնկալ հաճելյան, սա շատ լավ տարբերակ է։ Ես համոզված եմ, գիրը այս պահին դիտում է, իրեն ողջույններ են ուղարկում իհարկե, եւ ես առաջարկում եմ, գոնե հազիվ աչքն է կպցել, որովհետեւ ամբողջ գիշեր այս վիճակն է եղել։ Դե գիտենք արդեն ինչ կարող ես նվիրել կնոջը, դեպես որ մենք ես ուղղորդում ենք, գնա Ashley Holmes Store, գնիր այս նվեր քարտը, որպեսզի նա հաճելի թարմացում է տեսականին, մշտապես արկային զեղջեր, Ashley Holmes Store մտածում է իր հաճախորդների մասին։ Ashley Holmes Store, սա տուն է։ Այո։ Եվ իհարկե մեր մյուս գործընկերը եւս մտածում է մեր մասին, մեր հայրենակիցների մասին, յուրաքանչյուրիս մասին, եւ
ai tămâni mastică care au darnat iuracanciură de zaniți. Ai duc țanoc ce ca ai snahat zernuțeană, țanoc ce ca ai schambin, cool way, tu inci anapar. Cu arcod ar trebui să mergi zere cranneri, dar ce ar cum șatara, cum te stai în herahos, hai te nevelet hambum, inci ce tu ai sincer, nu șau na kenk, mala masă nerca asta ne schambim masă. Cool way, inkneriniț, nerca asta mi-e heta kirhum, nahat zernuțeun, imastă care vor cheta, da ocnuțiune, am văcear, amena care vor. Așa a hântir. A chetiți băchetă gânalul de cum după arza pe Facebook-ul grumec zer uguțiune, e mi va rog tarza gancume. Este te duc ciunec, este te duc unec mechena, grumec e văzer uguțiune, e mi canisin o cnume ca asne șatara ca pova șatanchi. Iar te vei cuțiune țauna bernăvață, taxi nergătnele șat barte. Mi-ați ca ai schâmbin, tase cu hazăriți avel hete vortneri, mășta pe sana când calneri, hamagor țaxuțiune neșnor, e va mâna care vor ser, ser, ser. Cool way! Cool way, tu inci an apar, baiți ai spahin șat arac piti te rapofen ca ai sorle la vacanța, nu te nang tarmlere hosing, vera de arnang e fșaunea ken care aci înțeleg. Iar mâna ți-a cămese dai soșate dacă chirelinelu. Բարի վերադարձ առաջին ծրագիր, հուսով ենք միացել եք մեզ, սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սկսում ենք խոհանոցային հատվածը, եկել եմ խոհանոց և այստեղ տեսնում բավականին համեղ բաղադրիչներ և մսային է այսօրվա մեր ուտեստը լինելու։ Այո, ես էլ ողջունեմ մեր հեռուստադիտողին, ողջունում ենք ձեզ, բարի օր, բարի ողջույն, բարի արև, միացեք մեզ, որովհետև այսօր պատրաստելու ենք շատ-շատ համեղ ուտեստ, սենց խելքը գլխին ճաշենք պատրաստելու օրվա բաղադրատոմս, որը բավական վիտամիններով հարուստ, հագեցնող և ինձ թվում է ամբողջ ընտանիքի անդամներին դուր է գալու այս ուտեստը, իհարկե մեկ վերապահումով, եթե կան մարդիկ, ովքեր սունկ չեն սիրում, այդ մարդկանց համար մի փոքր հարց կլինի, բայց ներկայացնեմ ինչ է մեզ պետք։ Մեզ պետք է սունկ, մեզ պետք է կարտոֆիլ աղացած միս, ունենք սող, սխտոր, ունենք ծիծակ, կծու, պղպեղ և տոմատի մածուկ։ Հիմնականում այս բաղադրիչներն են կերակուրի համար պետք մեզ, այս կտրատված կանաչ սոխը և լոլիկը ամենավերջում պարզապես կերակուրը ամբողջացնելու, համեմելու և այսպես զարդարելու համար է։ Ահա, ինչից ենք սկսելու, սիրեն ես տաք ուտեստ է և այս ուտեստի կողքին կարելի է որևից է խավարդ պատրաստել, ես կարծում եմ բրնձե պլավը շատ տեղին կլինի, եթե ես հասցնեմ անպայման պլավն էլ կպատրաստեմ և կողքին կմատուցենք, որևից է տարբերակ պլավի շատ համահունչ կլինի, սպագետի, մակարոնի տարբերակ բացառում եմ, քանի որ այստեղ կա կարտոֆիլ, հաստատ կարծում եմ իմ կարծիքով չի սազի, բայց պլավ, օրինակ դա կարող է լինել նույնիսկ հաճարով պլավ, դա կարող է լինել բլղուրով պլավ, շատ համահունչ կլինի այս ուտեստի հետ, բայց ես հակված եմ բրնձե պլավին, ահա, անցնենք առաջ, ինչ ենք անում, առաջին գործողությունը, մենք սկսում ենք սոխը կտրատել և տապակել, առաջին գործողությունը դա է, սոխը և իհարկե սխտորն էլ մաներ կկտրատենք կամ կճզմենք ու այդպես կավելացնենք մեր կերակրի մեջ։ Դու կարող ես սիրելի սունկը կտրատել, սունկը պետք է կտրել խոշոր չափերով, ոչ մաներ, 4 մասի բաժանես, կարծում եմ շատ լավ կլինի։ 4 մասի? Այո, 4 մասի բաժանի լրիվ ընտիր կլինի, ահա, այ այդպես, որպիսի շոշափելի լինի կերակուրի մեջ, տեսանելի լինի, սակայն պարտադիր պայման չէ, ես ինքս եմ նախընտրում, եսպես, եթե ցանկություն ունեք, որ լինի մանր, կտրատեք մանր, թող այդպես լինի, բայց ինձ դուր է գալիս, երբ ճաշի մեջ խոշոր է, ահա, իսկ սոխը փորձենք բավականին մանր կտրատել, ես կարծում եմ, որ շատ մարդիկան, ովքեր որ իսկապես սունկ չեն սիրում, գուցե և ասում եմ, որ սունկը մի քիչ դժվար են մարսում, ես այդ մարդկանցից մեկն եմ, բայց այնպես չի, որ սունկ ընդհանրապես չեմ ուտում, գուցե ամառվա շատ տաք եղանակին չուտ եմ սունկ, բայց իրականում շատ հարուստ վիտամիններ ունի սունկը իր մեջ։ Իհարկե վիտամիններով հարուստ է, մենք բազմիցս սնկի օգտակարության և կարևորության մասին խոսել ենք և այսօր էլ հիշեցնենք, որ 72% սնկի հյութ է պարունակում իր մեջ, եթե ոչ ավելին,
շատ օգտակար է իհարկե, ինչպես միշտ խոսել ենք այս մասին, ասում են, որ գոյություն ունի, չէ, երեք աշխարհներ, մարդկային աշխարհը, մարդու աշխարհը, կենդանական աշխարհ եւ բուսական աշխարհ, բայց ասում են կա նաեւ չորրորդը, Արարիչը ստեղծել է նաեւ սնկի աշխարհ, որը շատ մեծ է, այսինքն ամբողջ աշխարհում սնկի տեսականին այնքան այնքան մեծ է, որ համարվում է մի առանձին աշխարհ։ Եվ առհասարակ ես ամեն անգամ ասում եմ եւ չեմ պատրաստում այստեղ սունգով աղցանը, որը հիմնականում պահքի ընթացքում եմ ուտում։ Բայց մի անգամ մենք կպատրաստենք, խոսք ենք տվել, որ կպատրաստենք, եթե խոսքը վերաբերվի, ադ գիտես, այնքան համեղ է այդ աղցանը, որ ուղղակի կարելի է հնդկաձավարել պատրաստել, կողքին ավելացնել այդ աղցանը եւ համտեսել, որովհետեւ շատ համեղ է, նախ թեթև է, սունկը թարմ վիճակում է, թարմ վիճակում, ոչ թե եփված, եւ առհասարակ բանջարեղենը հիմնականում ես օգտագործում եմ թարմ վիճակում։ Դե եթե գրիլ արված է, այդ ամենը հասկանալի է, բայց նախընտրում եմ ավելի շատ, որպիսի լինի թարմ վիճակում։ Դու ավելի թարմ թե։ Ես երկու տարբերակներ շատ սիրում եմ, այնպես չի, որ ամենասիրելի բանջարեղեններից մեկն է սունկը, բայց սիրում եմ, ինչու ոչ, հատուկ, այո, հատկապես աղցանների մեջ շատ հաճելի է նրանք, եւ ընդհանրապես ճիշտ է, որքան բանջարեղենները քիչ եփվի, այնքան իր օգտակարությունը կպահպանվի։ Հիմնականում եթե հնարավորություն կա, ապա շոգ է խաշել, կամ քո ասած գրիլ տարբերակ առանց յուղի թավայի մեջ շատ արագ էսպես տաքացնել եւ այդպես օգտագործել, դա շատ-շատ օգտակար է։ Բայց դե կերակուրներ կան, այսպես թե այնպես պետք է բանջարեղենը եփվի։ Հիմա ի՞նչ արած, ճաշա պետք է եփվի, այնպես որ չեն կարողանում մշտապես զերծ մնալ այդ հանգամանքից, այնպես որ դե հիմա երբեմն պարզապես կարելի է փորձել շաբաթվա մեջ 1-2 օր փորձել այդ առողջ ապրելակերպը պահպանել, այսինքն շոգի խաշված ուտել կամ թեթև սնվել, ինչու ոչ, կարելի, բայց դե հիմնականում պետք է մարդ լավ սնվի, որ իմունային համակարգը այսպես կարգին պահի, եւ ես կարծում եմ այստեղ գազը այս կողմի վրա կդնեմ, ահա, եւ կսկսենք այստեղ տապակել, ահա, սոխը արդեն լցնում եմ մեր տաք յուղի մեջ, եւ ինչպես նաեւ սխտորը, եւ սկսենք տապակել, մինչ սոխը կտապակվի, սիրելինես, կարող են կարտոֆիլն էլ կտրատել, կարտոֆիլը մեզ պետք է կտրատել փոքրիկ քարակուսիներով, խորանարդների բաժանենք, այնուհետև թողնենք մի կողմի վրա, դեռ կարտոֆիլը եփելը շուտ է, մենք սոխը երբ սկսի տապակվել, կամաց-կամաց պետք է ավելացնենք աղացած միսը, աղացած միսն էլ սոխի հետ էսպես համեղ-համեղ կտապակվի, այնուհետև կավելացնենք կարտոֆիլը, բայց այս ընթացքը կարող ենք օգտագործել եւ իհարկե կարտոֆիլը կտրատել, ես քիչ հետո նաեւ ծիծակը կկտրատեմ, ուզում եմ ասել, սիրելիներ, ծիծակը կտրատելու ընթացքում զգուշ եղեք, երբեմն մոռանում ենք, նույն այդ ձեռքով դիպչում ենք մեր դեմքին, մեր աչքին, շատ զգուշ եղեք, որպեսզի չվնասեք ձեզ, եւ ընդհանրապես ասում են, եւ ճիշտ է դա, ոչ թե ասում են, մի այլ տախտակի վրա, այլ փայտի վրա պետք է այլ դանակով կտրատել ծիծակը, դա դնել մի կողմի վրա, լավ լվացվել, հետո շարունակել աշխատանքը, այո, համաձայն, այ այսպես, այսպեսի փոքրիկ, այո, կտորների կբաժանենք կարտոֆիլը, ի՞նչ ես կարծում, գուցե մի փոքր այստեղ ավելացնեմ սունկը, այո, կարող ես սունկը լցնել այստեղ, այո, դու էլ կարտոֆիլը կտրատի ինձ հետ միասին, որպեսզի շուտ ավարտենք մեր գործը, եւ ընդհանրապես ես կարծում եմ պատրաստման եղանակ այնինչ առաջարկեցի շատ բարդ չէ, շատ հեշտ պատրաստվող է, մի քանի բաղադրիչ եւ կստանաք շատ համեղ հագեցնող ուտեստ, որը ամբողջ օրվա ընթացքում կարծում եմ կգոհացնի ձեր ընտանիքի անդամներին,
Aha. Շատ հագեցնող է եւ մոտավորապես քանի հոգու համար է նախատեսված։ Սա կարծում եմ 6 հոգի հանգիստ կուտի, այո, այո, 6 հոգու համար նախատեսված, էլ չասեմ, եթե կողքին լինի մասված խավարտը, բրնձե փլավել եթե լինի, ապա էլ ասելիք չկա։ Խոսքերն ավելով բոլորն էլ կկշտանան։ Այո, այսօր մեր թիմը շատ ուրախ է, որովհետեւ մսամը թերք են օգտագործում, կարծում եմ։ Դե ինչ ասեմ։ Որովհետեւ առհասարակ մսամը թերքից դե Ադրին է համաձայնիր, որ կշտանում ես։ Դե մենք սովորել ենք այդպես։ Մենք մեր ժողովուրդը ասում եմ ինչ է, միշտ չեմ ուտում, չեմ կշտանում։ Չեմ կշտանում։ Դե հիմա միգուցե մեր մենք այդպեսին ենք, մեր օրգանիզմը այդպես է սովորել արդեն։ Դրա կարիք ունենք, այսպես ասած, բայց ես կարծում եմ ամեն բան սովորության խնդիր է։ Համաձայնեմ։ Եվ այսպես հեռուստատեղներին ես հանգանում եմ հիշեցնել, որ մեր Facebook-յան եւ Instagram-յան հարթակներում կարող եք գտնել տվյալ օրվա բաղադրատոմսը, իսկ եթե չեք հասցրել այսօրվա հաղորդումը դիտել, կամ չեք հասցնի դիտել, կամ մնացած հաղորդումները չեք դիտել, ապա մեր Facebook-յան եւ Instagram-յան հարթակում կտեղադրենք նաև փոքրիկ հատվածներ հաղորդումից, իսկ Facebook-յան հարթակում արդեն ամբողջովին հաղորդումը կարող եք գտնել եւ դիտել Ադինեի թեկուզ այն բաղադրատոմսը, որը մի փոքր անհասկանալի կերպով ենք Instagram-յան հարթակում տեղադրել, որովհետեւ ես Instagram-յան հարթակում ավելի փոքրիկ հոլովակի տեսքով եմ տեղադրում եւ գուցե հեռուստատեսողները չհասկանան ինչ-ինչից հետո ավելացրեցինք, բայց ինչև է, եթե այդքան հասկանալի չլինի, Facebook-յան էջը մշտապես ակտիվ է, այնպես որ կարող եք հետևել։ Հետևում ենք նաև ձեր յուրաքանչյուր գրված նամակին, եւ հետևում ենք նաև այն բաղադրատոմսերին, որոնք առաջարկում եք դուք մեզ։ Ադրին են մշտապես ակտիվ է Facebook-յան հարթակում, հետևում է, կարդում է բոլոր նամակները, եւ մեզ համար էլ նախ շատ հաճելի, երբ որ մեր աշխատանքը գնահատում են։ Այո, իսկապես շնորհակալություն մեր հեռուստադիտողին, մեր ամենաթանկը հենց հեռուստադիտողն է, եւ իսկապես փորձում ենք կապի մեջ լինել, ես մեծ սիրով բոլոր հարցերին եւ բոլոր այսպես առաջարկներին լսում եմ ու պատասխանում եմ, այնպես որ ինձ հետ մշտապես կապի մեջ եղեք եւ իմացեք, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Ես վարդ ուզում եմ առաջարկել, որպեսզի մենք ընդհատվենք, կարող ենք ընդհատվել, որովհետեւ առայժմ գործ չունենք անելու, սիրելի ներս ընդհանրապես պետք է սպասենք սոխը տապակվի, երբ տապակվի արդեն կսկսենք շարունակել մեր աշխատանքը։ Պարզապես այս ընթացքում, երբ կարտոֆիլը կտրատեցինք, ես կտեղափոխեմ սառը ջրի մեջ, որպեսզի չգունափոխվի, մինչ այս բոլորը կտապակվի, բայց դուք մնացեք մեզ հետ, որպեսզի ընթացքը մանրամասը տեսնեք, եւ ես էլ ոչ մի բան չեմ անի, կսպասեմ մինչեւ միանանք խոհանոցելի։ Այո, այս պահին փոքրիկ դաթեր կլինի, որից հետո կվերադառնանք դառնանք եւ կշարունակենք։ Բարի վերադարձ առաջին ծրագիր սիրելի հեռուստադիտողներ, խոհանոցում ենք եւ այստեղ արդեն ինչպես ասում եք ամեն բան կտրատել ենք, առանձին էսպես ամանների մեջ տեղափոխել ենք, այստեղ արդեն սոխը սխտորի հետ տապակվել է։ Այո։ Եվ արդեն որն է հաջորդը։ Որն է հաջորդ քայլը։ Իմիջիալը տապակեցի ոչ շատ, մեզ պետք է այնքան, որ այո, ոսկեգույն տեսք ստանանք։ Հիմա ավելացնում ենք կծու պղպեղը, այսինքն ծիծակը։ Ահա, այսպես։ Ես կարծում եմ շատ համեղ կստացվի, եթե կծու լինի։ Չնայած սա թողնենք ձեր ճաշակով, եթե կծվի սիրահարեք, ապա կծուն ավելացրեք, եթե ոչ։ Բայց արդյոք սա ուղղակի մոլիտվինը հիմա այստեղ չէ, որ մոլիտվինին տանք, նա փորձի շատ է սիրում կծու, բայց կարծում եմ, որ կծու կլինի, կծու կլինի, ես սարսափում եմ, վախենում եմ։ Եթե Կարենը գա պարզապես այսպես վերցնի եւ ուտի, ես կվախենամ շատ, որովհետեւ կարծում եմ, որ կծու է։ Իհարկե կերակուրի մեջ այնքան ահավոր չի լինի, ինչպես որ այսպես թարմ վիճակում կուտես, բայց այնուամենայնիվ մի փոքր կծվություն կհաղորդի ճաշին եւ շատ համեղ կստացվի։ Եվ իհարկե ժամանակն է ավելացնենք աղացած միսը։ Միսն էլ ավելացնենք ու այսպես թողնենք
ծիծակի եւ սոխի հետ տապակվի։ Ես կարծում եմ հերոստադիտողները այս ընթացքում հասցրեցին գրիառնել այն ինչ որ օգտագործել ես։ Այս ընթացքում էլ ոչ արդեն միասեր զանգված կդառնա մեր այս այսօրվա բադրատոմսը։ Ես կարծում եմ տեղափոխենք այսօր լրատվական, ծանոթանանք թարմ լրահոսի, վերադառնանք, որից հետո արդեն շարունակենք, կներկայացնենք ինչ ենք անել։ Այո, մնացեք մեզ հետ, որպեսզի շարունակությունը տեղյակ լինեք։ Առաջին ծրագիրը շարունակվում է, եւս մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստատողին եւ բոլոր այն մարդկանց, ովքեր որ հենց այս պահին են արթնացել կամ այս պահին մի փոքրիկ ընդմիջում ունեն աշխատանքի վայրում սուրճ ճմպելու, վայելելու եւ իհարկե միացել են մեզ։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք։ Դե ինչ, համոզված եմ արդեն գիտեք, թե մայիսի 24-ին ինչ եք անելու, գնալու եք Հակոբ Պարոնյանի անվան թատրոն դիտելու 2022 Միստերիա Հիստերիա ներկայացումը, որը շատ կարեւոր է եւ պետք է։ Իսկ տոմսերի համար այցելեք պարզապես tomsark.am կամ զանգարեք 0672-76-000։ Եվ իհարկե մենք յուրաքանչյուրս սիրում ենք, երբ որ գալիս են մեր տուն կամ երբ որ գալիս են մեր աշխատասենյակ եւ ասում են «Վաո, էս ինչ թույն ոչ, էս ինչ դետալներ, էս ինչ կահույք»։ Իհարկե այդ ամեն ինչը հնարավոր է, դա ֆանտաստիկայի ժանրից չէ եւ պետք չէ գնալ հասնել Ամերիկա կամ Հայաստանի սահմաններից դուրս, այդ ամենը կա նաեւ Հայաստանում։ Ashley Homestore, այդ բոլորը այն ինչ որ թվարկեցի համախմբված է ընդհանրապես մի բառի շուրջ։ Ashley Homestore-ն է, որտեղ մշտապես կան նոր տեսականի, որտեղ կան նոր դետալներ, որոնք ձեր բնակարանը, ձեր աշխատասենյակը եւ ձեր անկյունը կդարձնեն այլ ավելի ջերմ, այլ ավելի գեղեցիկ, այլ ավելի կրեատիվ եւ այլ ավելի թույն։ Մի խոսքով ձեզանից հաստատում եմ ընդհանրապես այցելել Ashley Homestore եւ իհարկե, եթե ճունեք այդ ամենի ժամանակը, շատ ծանրաբեռնված եք, զբաղված եք, հոգնած եք, պատվիրում եք այս նվեր gift card-ը Ashley Homestore-ից արցանց եւ լուծում եք բոլոր խնդիրներն ու բոլոր հարցերը եւ անակնկալ եք անում ձեր սիրելիներին, ձեր հարազատներին եւ ձեր ընկերներին։ Ashley Homestore, սա տունը։ Եվ իհարկե, շատ կարևոր նախաձեռնություն, Coolway, թույն ճանապարհ, իդեպ իրենք արդեն նոր սթիկերներ ունեն, որոնք թաքցվում են մեքենաների վրա, որոնք վստահություն են ներշնչում երթո կանգառներում կանգնած մեր հայրենակիցներին եւ խմբի անդամները շատ հաճախ տարածում են այս ինֆորմացիան, որ Coolway-ը թույն ճանապարհը դա անվճար նախաձեռնություն է, գլխավոր նպատակը այն է, որպեսզի օգնենք մեկս մյուսին A-կետից B-կետը հասնել շատ արագ, անվտանգ եւ ամենակարևորը անվճար։ Ձեզանից հաստատում են ընդհանրապես QR կոդը տեսնում եք էկրաններին, հայտնվում եք խմբում, խմբում կան 12000-ից ավել հետևորդներ, մարդիկ, ովքեր որ փորձում են մաքսիմալ մեկը մեկին օգտակար լինել։ Ձեզանից հաստատում եք գրել ձեր ուղությունը, եթե դուք ունեք մեքենա եւ եթե դուք չունեք մեքենա, կապ չունի, գնում եք ձեր ուղությունը, գնում եք քանաքեռից Չարբախ եւ համոզված եղեք կարձագանքի ինչ որ մեկը պարտադիր։ Coolway, թույն ճանապարհ, միշտ հետաքրքիր անակնկալներ, նոր նախաձեռնություններ եւ շատ հաճախ հնարավոր է ձեր վարորդը կամ ձեր ուղևորը լինի հայտնի դեմք։ Տեղափոխվենք Խոհանոց։ Շատ լավ բույրեր են գալիս, աղջիկներ, որ փուլում ենք։ Խոսքը փոխանցեցիր մեզ։ Եվ մենք գուցե եւ արդեն սպասենք քեզ այստեղ խոհանոցում, գոնե կարողանաս մեզ օգնել, ված չէր լինի իհարկե, բայց Ադրինեն փորձում է անել այնպես, որպեսզի օգնության կարիք չունենա, իսկապես օգնության կարիք չկա։ Բայց մի վարկյան ուզում եմ խանգարեմ, որտեղ ես լսել եմ ինչ-որ կծու պղպեղ ունեք։ Էլ չկա։ Էլ չկա։ Էլ չկա։ Ես վախենում եմ շատ կծու պղպեղներից, որովհետեւ հատկապես Ադրինե քաղցած փորին ստամոքսի վնասել, ես կողնակից չեմ դրել։ Այո, շատ եմ փորձել։ Բայց հիմա չեմ մեծացել, դու նոր ես փորձում, բաներ չենք փորձում։ Փորձել եմ։ Բայց Ադրինե գուցե տանք այդ պղպեղը։ Ուր է պղպեղը։ Ոչ, երեխեք, չի կարելի քաղցած ստամոքսին կտու մթերքներ չի կարելի, ես վախենում եմ, պետք չի։ Մենք լավ երբ ճաշակենք այս համեղ կնստենք հացի սեղանի շուրջ, այն ժամանակ։ Հա, այն ժամանակ կծու պղպեղը կուտենք։ Չես խանգարում, Կարեն ջան։ Սիրելներս, եւս մեկ անգամ ողջունեմ եւ կրկնեմ, թե ինչ ենք այսօր պատրաստում։ Մենք պատրաստում ենք տաք համեղ ուտես, որը շատ իսկապես համեղ է եւ օգտակար։ Ինչ էլ մեզ պետք դրա համար, աղացած մի սող սխտոր եւ կծու պղպեղ, ծիծակ, հենց ինչի մասին խոսում էինք, մենք հասցրեցինք դրանք բոլորը տապակել։ Մենք այստեղ ավելացնելու ենք կարտոֆիլը եւ ամենավերջում սունկը։ Բայց մինչ այս գործողությունները կանենք, պետք է մի սոուս պատրաստենք։
սոուսի համար մեզ անհրաժեշտ է տոմատի մածուկ եւ մի քանի համեմունք։ Սիրելիներս, ես այստեղ պատրաստել եմ արդեն, այսպես ասած, զամբյուղը պատրաստել եմ համեմունքների, ունենք քարի, ունենք սև պղպեղ, աղ, ունենք կարմիր պղպեղ քրքում եւ իհարկե դարչին։ Ես հաճախ եմ աղացած մսի հետ դարչին օգտագործում, որովհետեւ այ երբ ասում են աղացած միսը մի տեսակ չեմ կարողանում մարսել, աղացած միս չեմ սիրում, այ դարչինը շատ է օգնում թե մարսողությունը կարգավորել, ինչպես նաեւ քրքումը մարսողության համար գերագույն լավ դեղամիջոց է։ Դարչինը փորձում է այ այսպես մսի այն ոչ հաճելի պահը կոտրել, այսպես ասած, եթե կատահաճ համ աղացած մսի մեջ, ապա դարչինը կոտրում է այդ համը։ Դրա համար ավելացում ենք այս բոլոր համեմունքները մեր տոմատի մածուկի մեջ եւ մի փոքր տապակում ենք յուղով։ Այ այսպես, այո, բուսայուղը ավելացրու, Վարդ ջան, դու ավելացրու, ես կասեմ որքան։ Շատ լավ է, Վարդ, շնորհակալ եմ։ Մի փոքր հենց այս համերը սկսեն միախառնել, միախառնվել, ես ջուր կավելացնեմ այստեղ եւ կլցնեմ մեր աղացած մսի վրա։ Կլցնենք նաեւ կարտոֆիլը եւ կթողնենք հանգիստ եփվի։ Երբ կարտոֆիլը զգանք արդեն մոտենում է այն պահը, որ արդեն թերխաշ է, արդեն պետք է եփվի, մենք այնտեղ կավելացնենք սունկը։ Այսինքն շատ հեշտ պատրաստվող բաղադրատոմս է սա, բայց նաև շատ համեղ։ Եթե կարողանաք, կարող եք կողքին խավարտ եփել, ինչպես նշել եմ, բրնձե փլավ, շատ համեղ կլինի եւ համամուճ, իսկ եթե ոչ, պարզապես մի լավ մատնաքաշով, մի լավ այսպես համեղ լավաշով կարող եք այս ուտեստը ճաշակել։ Ես կարծում եմ ճիշտ ժամանակն է ջուրը ավելացնել, այո։ Ահա, զգուշությամբ ավելացնենք, որովհետեւ թշթշում է յուղը։ Էլի նշեմ, որ խոհանոցում պետք է մաքսիմալ զգուշ լինել այս տաք ջրի հետ, տաք յուղի հետ։ Դա բայց քեզ էլ է վերաբերվում, որ դու զգուշ երկիտ խնդրում եմ։ Այո, բոլորիս է վերաբերվում, որովհետև երբեմն խոհանոցում կարող են անակնկալներ լինել, անսպասելի։ Ադին են միշտ խորհուրդ է տալիս բոլորիս, բայց հենց հերթը հասնում է իրեն, ամենևին դա հաշվի չի առնում, այնպես որ մենք էլ քեզ ենք հորդորում լինել զգուշ խոհանոցում։ Շատ ճիշտ ես ասում։ Ահա, տեսնում ես։ Պետք է զգուշ լինել, պետք է շատ զգուշ լինել, իհարկե, այ այսպես։ Համարյա թե եփվեց, եռաց մեր սոուսը, ես հենց հիմա կավելացնեմ մեր աղացած մսի վրա, այ այսպես, ես մի փոքրել, ոչ մի կաթիլ թշնամու, այ այսպես, ահա, տեղափոխեմ ես կրակին, մեջ աղացած միսը եւ վրան լցնենք կարտոֆիլը։ Սա վերցնեմ, որպեսզի քեզ չխանգարի։ Այո, շնորհակալություն, զգացված եմ քո ուշադրությունին։ Հիմա ժամանակն է ավելացնել կարտոֆիլը։ Կթողնենք հանգիստ, վերանը կարող ենք ծածկել, հանգիստ եփվի կարտոֆիլը։ Մի փոքր ջուր է պետք, Վարդ, կարող ես վերել ջուր, իհարկե։ Ամենավերջում էլ, սիրելիներս, կարող եք կարաքով, այո, կարաք ավելացնել, որովհետև բնականաբար կարաքով եփված կերակուրները բոլորը շատ համեղ են։ Ես կարաքին դեմ չեմ, հանգիստ կարող եք կարաք օգտագործել, որովհետև շատ ավելի օգտակար է, քան երբեմն բուսայուղը։ Ահա, այսքանը, մենք կթողնենք հանգիստ եփվի մեր կարտոֆիլը եւ ամենավերջում կավելացնենք սունկը ու կձևավորենք կանաչ սոխով եւ լոլիկով։ Այնպես որ կարծում եմ հասկանալի է, այո, հասկանալի ձևով բացատրել, մատչելի ձևով ձեզ ներկայացնել բաղադրատոմսը, դուք էլ պատրաստ եք, ես վստահ եմ շատ կհավաննեք։ Եթե այս ընթացքում հասցնեմ, խավարտը կպատրաստեմ, եթե ոչ, ապա իմացեք, որ կողքին մի որևիցե խավարտ շատ տեղին կլինի։ Առաջարկում այս պահին դաթա լինի մեր եթերում, որից հետո վերադառնանք եւ շարունակենք։
Բարի վերադարձ առաջին ծրագիր սիրելի հեռուստադիտողներ, հյուրերին ճանապարհեցի, եկել եմ Ադրինեի մոտ եւ այստեղ տեսնում որ արդեն համարյա թե ավարտին է սավա։ Այո, գերակուրը պատրաստ է, մենք ինչպես նշեցի, պետք է ամենավերջում սունկը ավելացնեինք, ես ավելացրել եմ, արդեն եփվել է ամբողջությամբ, պատրաստ է մեր գերակուրը, պետք է մատուցել։ Ուղղակի մատուցման համար մի փոքր էսպեսի մոտեցում պետք է ցույց տանք, բայց սա ճաշակի խնդիր է ըստ ցանկության։ Ես այստեղ ունեմ լոլիկ, որը մանրը կտրատեցի, եւ ծիծաղից մի փոքր հատված էլի կտրատել եմ, լցրել լոլիկի վրա, կավելացնեմ կանաչ սոխը։ Վարճան, քեզնից կխնդրեմ ինձ 10 այո գթալ։ Կանաչու ընտրությունն էլի թողնում եմ ձեզ, կարող եք հավելյալ ուրիշ կանաչիներ էլ ավելացնել, սիրելիներս։ Ես էստեղ ավելացնեմ նաև մի փոքր, շատ քիչ սև պղպեղ, չնայած կասեք, եթե կածիծակ սև պղպեղը ինչի համար է, ոչինչ, համեղ փոխանցում, ոչինչ, Կարեն է համել սիրում, շատ համեղ է ստացվում, այո, շատ քիչ, աննշան, քացախ ենք լցնում, Սա ես կվերսեմ, դուք այո, շնորհակալ եմ։ Մի փոքր քացախ կամ կիտրոնի հյութ, ընտրությունը էլի ձեզ եմ թողնում։ Մի փոքր բուսայուղ, այո, եւ իհարկե աղ ավելացնենք ու մատուցելիս կլցնենք մեր կերակուրի վրա։ Ահա, աղն էլ ավելացնենք։ Խառնենք, Վարճան, դու կարող ես խառնել, ես էլ կերակուրը արդեն լցնեմ մատուցվող ամանի մեջ։ Ինչպես նշեցի, սիրելիներս, կարող եք խավարտ պատրաստել կողքին, ես չհասցրեցի, բայց դուք ինձ թվում է անպայման պետք է պատրաստեք։ Այս գթալը երևի թե ավելի հարմար է։ Ահա, տեսնում եք, որքան հեշտ, որքան մատչելի, հասանելի եւ որքան համեղ։ Ընդամենը աղացած միս, կարտոֆիլ, սունկ, համեմունքներից բազմաթիվ համեմունքներ ըստ ճաշակի, եւ այստեղ ունենք մի միայն իհարկե ծիծակ, որը էլի կարող եք ըստ ճաշակի ավելացնել, ահա այսպես, եւ ես վրան կլցնեմ այս գեղեցիկ եւ համեղ խառնուրդը, որը կարծում եմ շատ գեղեցիկ թե տես կհաղորդի եւ թե համ։ Ադրինե, ինչ ես կարծում, գուցե հեռուստադիտողներին այս պահին լավ երաժշտությամբ համեմենք։ Այո։ Առաջարկում լավ երաժշտություն, այո, վայելենք այս պահին։ Գնանք նստենք մեր շատ սիրելի Մոլիտվինի կողքին, որպեսզի համտեսենք այսօրվա ուտեստը։ Այս պահին տեսահովակ, վերադառնանք եւ շարունակենք։ Բարի վերադարձ եւս մեկ անգամ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը ամփոփմամբ հուլում է արդեն Մոլիտվինի կողքին, նստել ենք ես եւ Ադրինեն, մեջտեղում դրել ենք այսօրվա բաղադրատոմսը, եւ ես առաջարկում որ դու հենց այս պահին արդեն սկսես, այո, այո, փորձարկել, այստեղ մի լավ հացել է տոկ պետք, կարծում եմ այսպես թաթախել, ասացի մատնակաշ կամ լավաշ, ժամանակ չունենք, չնեմ գնամ քուրգամ, հիմա կգնանք խանութից, կգնենք եւ կբերենք, ահա, դե փորձիր։ Ես կարծում եմ, որ ես մի փոքր ավելի ուշ իհարկե կհամտեսեմ։ Անպայման։ Ես կարծում եմ, սա շատ համեղ եւ իդեալական տարբերակ է։ Ադրինեն իհարկե նշեց, որ ըստ ձեր ցանկության ինչ որ կողքին, չգիտեմ, բրնձի տարբերակ կարող եք նել շատ համեղ է լինում պատրաստել, բայց սա շատ հագեցնող տարբերակ է։ Ես կարծում եմ երեկոյան ճաշին իդեալական կլինի, ընտանիքի անդամներով կնստեք համեղ, որովհետեւ նախ հագեցնող է, համեղ է, երկրորդը հեշտ եւ արագ պատրաստող է։ Իհարկե մենք երկու ժամում պատրաստեցինք, բայց սա մոտավորապես 30 րոպեում պատրաստող բան է, կարծում եմ։ Մենք երկու ժամ պատրաստեցինք, որովհետև փուլ առ փուլ ցուցադրեցինք ինչ է կատարում, բայց վարդը ճիշտ է, եթե ասեմ ավելին, եթե բաղադրիչները ամբողջությամբ առկա են, կան ձեռքի տակ են, ապա շատ ավելի արագ կպատրաստվի, այո, 30 րոպեում կարող եք ստանալ այս կերակուրը։ Շնորհակալ ենք սիրելի հեռուստադիտողներ, որ առավոտը դիմավորեցիք առաջին ծրագրի հետ, կհանդիպենք վաղը ուղիղ 9:59 ATV ուղիղ եթերում, իհարկե։ Ինչ պիսին է կարծիքդ, Կարեն, լավ է։
ինչ-որ բան ակասա։ Վարդ ասաց երեկոյան, բայց ըստի սա նույնիսկ լանչի տարբերակ կա, ցանկացած ժամին եթե պատրաստ լինի, մեծ աճիկով իմ կարծիքով տանեցիները կվայելեն, այո։ Այո, լավ եղեք, լավ մնացեք, լավ սնվեք, ձեզ լավ նայեք, մենք ձեզ շատ ենք սիրում և ամեն առավոտ սպասում ենք հեռուստա էկրաններից այն կողմ, որ միանաք մեզ և մի երկու ժամ միասին ժամանակ անցկացնենք։ Լավ մնացեք, կհանդիպենք վաղը։